Քիչ առաջ Հայաստան ժամանեց ղախին Վարչապետ Կարեն Караպետյանը Armlur.am-ի տեղեկություններով քիչ առաջ Մոսկվայից Հայաստան ժամանեց ղախին Վարչապետ Կարեն Караպետյանը նա ժամանեց VIP տերմինալով որտեղ նրան դիմավորելու են, են եկել ղախին եւ ներկա Մի քանի պաշտոնյաներ այդ թվում գեներալներ հագարժեք մեքենաներով Կարեն Կարապետյանին անձամբ դիմավորեցին 1999 99 S-класси Mercedes-ով։ Հիշեցնենք, որ ըստ մամուլում տարածված լուրերի, Կարեն Կարապետյանն առաջիկա ընտրություններում սատարելու է Ռոբերտ Քոչարյանին, նախկին վարչապետի ղարտիկով, այս պահին երկիրը նման իրավիճակից կարող է դուրս բերել, փրկել միայն հհ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Նាល់բանդյան հավանիքի սիրելի բնակիցներ ողջունում եմ ձեզ։ Հանդիպումը սկսենք Նាល់բանդյան գյուղի մեր նահատակների հիշատակումով։ Նាល់բանդյան գյուղից 5 զոհ ունեն 44 օրյա պատերազմի հետևանքով։ Հենրիկ Ռաֆիկի Սողոմոյան Շարքային ժամկետային զինծառայող Մեսրոպյան Արգիստի Սա샤ի Մեսրոպյան Ժամկետային զինծառայող Արշալույս Գագիկի Սարգսյան պայմանագրային զինծառայող Լևոն Հովանեսի Հարությունյան զորահավաքային զինծառայող Արթուր Արսենի Սահակյան Ժամկետային զինծառայող Մեկ րոպե լրացնapart ենք նրանց հիշատակը Շնորհակալություն։ Մենք պիտի պատասխանենք այն հարցին, թե ինչու ընկան մեր նահատակները։ Մեր նահատակները ընկան, որเปզի Արցախ կանգուն մնա։ Որտեւ հակառակորդի նպատակը ռազմական ճանապարհով Ղարաբաղի հարցը լուծելն էր, եւ ականհայտ է, որ դա չի ստացվել, որտեւ Արցախը Թեկոս վիրավոր, բայց կանգուն է։ Եվ մենք մեր նախատակների հաշտակը բարձր պահելու համար պիտի ավելի ուժեղացնենք եւ հզորացնենք Արցախը։ 3 չարաչորը որոշում կայացրեց Հայաստան-Հայկական հիմնադրամի միջոցներով 110 միլիարդ դրամի մոտ շուրջ 200 միլիոն դոլարի բնակարանաշինական եւ ենթակառուցվածքային ծրագրեր իրականացվեն։ Արցախում։ Եվ եթե սա մատեքստում ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի փաստի վրա։ Հայաստան համայկական հիմնադրամը ծածկվել է 1992 թվականին։ 1992-ից մինչև 2020 թվական Հայաստան համայկական հիմնադրամով հանգանակվել է մոտավորապես 313 միլիոն դոլար։ 92 թվականից մինչև 2020 թվականը Պատերազմի ընդհացքում Հայաստան համահայկական հիմնադրամով հանգանակվելა մոտավորապես 220 միլիոն դոլար։ Այսինքն 28 տարվա ընդհացքում հանգանակվածի մոտավորապես 70%-ը։ Եվ հիմա այն ծրագիրը, որ մենք պատրաստվում ենք իրականացնել Հայաստան համահայկական հիմնադրամով Արցախում, ըստեյության լինելու է կամ նույնական կամ ավելի մեծ ծրագիր, քան Արցախում նախկինում իրականացված բոլոր ծրագրերը միասին վերծրած։ Եվ մենք այսպիսի գործերով պետք է բարձր պահենք մեր նահատակների հիշատակը։ Մենք Հայաստանը պետք է կառուցենք նորովի։ Մենք չպետք է թույլ տանք, որ մեր նահատակների ժառանգները, հարազատները երբևէ մտածեն ֆեդերալ ազوغությունները իզուր են եղել եւ դրա պատասխանը պետքա լինի Երջանիկ Ազատ Հզոր Հայաստանը ազատ հզոր ինքնավար քաղաքացիներով։ Մեր শান্তիպումները ստեղության վերադարձ են դեպի իրականություն։ Որովհետեւ բարձ բունի mashtո վերադարձ են դեպի իրականություն։ Որովհետեւ մենք Ցավոք, վերջին 1 տարվա ընթացքում մեր ժողովրդի այդ վիրտուալ շփման մեջ են եղել եւ վերջին երկու շաբաթներին մենք իրական շփման մեջ ենք։ Եվ մենք էլի տեսնում ենք նույն իրողությունը, որ կա երկու տարբեր հայաստաններ, մեկը վիրտուալ Facebook-յան Հայաստանն է, մյուսը իրական Հայաստանն է։ Եվ այսօր մարդիկ միլիոններին ցախում Facebook-յան Հայաստանում իրենց մտածած իրականությունը ստեղծելու համար ու դա նորություն չի բայց այդ մարտիկ լավ կլիներ իրանց այդ միլիոնները ժամանակին ծախսած լինեին բանակի վրա ժամանակին ծախսած լինեին երկրի գյուղատնտեսության եւ ինտակառուցվածքների զարգացման վրա ծախսած լինեին ճանապարհներ կառուցելու վրա մենք 30 տարվա պետություն ենք Բայց մեր համայնքներում, մեր միջպետական ճանապարհների կեսը քանդված վիճակում <դդդդ> է։ Ճիշտ է։ Եվ դա է մեր partությունը։ Այդտեղից է գալիս մեր partությունը։ Որովհետև մենք զրկանքների, մեր ժողովուրդը զրկանքներ է կրել։ Զրկանքներ է կրել։ Եվ այդ զրկանքներ կրելու ընթացքում Երբ որ մենք ասել ենք, բայց ինչի՞ ենք այս ձեր կանքները կրում, կոռուպցիա ենք մատնանշել, չարաշահումներ ենք մատնանշել, մեզ աչքով են տվել, ասել են՝ բա բանակ ենք փահում։ Իսկ 2018 թվականում բացվեց այդ բանակում ահկանի խնդիր կա։ Բացվեց այդ բանակում սննդի խնդիր կա։ Պատվեց այդ բանակում ավտոմատի խնդիր կա։ Հրթիռի ու անոթաչու թրթող սարքի խնդիրը էլ չեմ ասում։ Եվ էսա։ Մեր էսորվա իրականությունը եւ էսա պատճառը որ այս իշխանությունը մենք միջև այսօր ձեր առաջ դեռ կարողանում են կանգնել, որովհետեւ ինչ էլ գրեն Facebook-ում, դուք ճշմարտությունը գիտեք, որտեւ ճշմարտությունը ձեր աչքի առաջ է եղել։ Որտեւ ճշմարտությունը ձեր երակների մեջով է ոսում, ճշմարտությունը ձեր գիտակցության մեջ է։ Եվ դուք գիտեք, որ մենք այո, վերջին 3 տարվա ընթացքում շատ-շատ-շատ բաներ չենք հասցրել անել, շատ բաներ էլ սխալ ենք արել։ Բայց դուք գիտեք, որ մենք գող չենք, թալա չի չենք, հայրենադավ չենք, հող ծախող չենք։ ճիշտա որովհետեւ մենք ձեզնից մեկն ենք մենք ապրում ենք այնձ ոչ որ դուք եք ապրում մենք մտածում ենք այնձ ոչ որ դուք եք մտածում մենք սխալվում ենք այնձ ոչ որ դուք եք մտածում մենք շնչում ենք այնձ ոչ որ դուք եք մտածում դուք եք շնչում եւ այս ապա ճառը որ ժողովրդի եւ կառավարության այս միությունը դեր գոյություն ունի եւ այդ միությունը ես ինչքան հասկանում եմ շատ ինდა եւ ուզում եմ խոնարվեմ ձեզ դրա համար որ մեն ես քան սխալներից հետո դերևս մեծ հնարավորություն եք տալիս որ մենք կանգ ձեր առաջ կանգնենք խոնարվենք մեր նահատակների շիրիմների առջը ծնկի կանգ